Հայաստանի մարմնամարզության մեծահասակների եւ երիտասարդական ընտրանու անդամներն ամփոփել են աշխարհի եւ եվրոպայի առաջնություններում գրանցած արդյունքները։ Նրանք իրենց հաջողությունները մարզչական շտաբի եւ ֆեդերացիայի համատեղ կատարած աշխատանքի արդյունք են համարում։ Երիտասարդների հետ կապված իրանք արեցին ամեն ինչ։ Ինչ որ կարում էին, իրանք պատրաստ էին, իրոք պատրաստ էին։ Մեկ չենք սպասում, որ թիմով կարողա տենց բարձր արդյունք ունենալ։ Ճիշտ ասած, վերջացավ զարմացա երրորդ տեղում մնամա Ճապոնիայի թիմը։ Ու էդի մեր համար եղավ ահազանգ, որ մենք պատանիների օլիմպիական փառատոնը ունենալու ամռանը, ու մեր նույն երիտասարդները մասնակցելու են։ Արդեն դեռ լուրջ պայքար առնելու, առաջ չեն գնում, բայց լուրջ պայքար առնելու։ Աշխարհի այս առաջնությանը մեր մարզիկները բավականին լավ էին նախապատրաստվել, ուստի ուժեղ մրցակցություն ծավալեցին։ Աշխարհի երիտասարդների առաջնության կրկնակի ոսկե մեդալակիր Համլետ Մանուկյանի խոսքով մեդալների համար պայքարը բարդ էր ու լարված։ Աշխարհի առաջնությանը պատրաստվել էինք, մեր մարզիչները մեզ պատրաստել էին, հավաքների ենք եղել, կարողացանք աշխարհի առաջնությունը կատարել այն, ինչ մենք մարզումների ժամանակ կարողացել ենք անել։ Շնորհակալ եմ մեր մարզիչներին այս արդյունքի համար։ Հավաքականի անդամ աշխարհի փոխ չեմպիոն Մամիկոն Խաչատրյանն իրենց ձեռքբերումները ամբողջ թիմի ֆեդերացիայի կատարած ջանասեր աշխատանքի արդյունք է համարում։ Շնորհակալ եմ մեր ֆեդերացիային պարոն Բանոյանի գլխավորությամբ, որ եկել էին Թուրքիա աջակցելու մեզ, նա մեր համար մեծ մոտիվացիա էր մեդալի համար։ Ես անգամ ավելի շատ կչարչարվենք, ավելի շատ կպարապենք, որպեսզի կարողանանք ավելի լավ արդյունքներ հասնել։ Հայաստանի մեծահասակների ընտրանու անդամ աշխարհի չեմպիոնի Եվրոպայի կրկնակի ոսկե օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր Արթուր Դավթյանն էլ կիսվեց իր տպավորություններով եւ պատմեց մրցույթում հաղթահարած դժվարությունների մասին։ Նրա համար հիմա կարևոր է վնասվածքներ չունենալը, որպեսզի կարողանա օլիմպիական խաղերի համար պահանջվող առավել բարձրացք կատարելուն, լավ պատրաստվելու դրական արդյունք ունենալ։ Դժվար էր, որովհետեւ համբազմամարտով է մասնակցում։ Բայց ինձ էլ ի՞նչ խանգարեց, մտածում ենք, որ կարող է բազմամարտով խանգարի այդո ֆինալին առանձին գործիքների, բայց այդքան էլ չխանգարեց, կարասա հավաքվեմ անեմ։ Իսկ հենած հատկի հետ կապված ես պատրաստվել էի, որ գնայի ոսկե մեդալ նվաճեի, փարկասը ստացվեց։ Եվրոպայի առաջնության փոխ չեմպիոն Վահագն Դավթյանի խոսքով էլ իրենց հավաքականը բոլոր մրցաշարերից լավագույն արդյունքներով է վերադառնում։ Իմ արդյունքի հետ կապված կասեմ, որ շատ շատ իմ համար գոհացուցիչ արդյունք է, որովհետև այսպիսի մրցումներում մրցանակային տեղերը շատ մոտ գնահատականներով են բաշխվում ու 100-երորդականներով, 1000-երորդականներով մրցանակային տեղ է զբաղացնում կամ չէ զբաղացնում։ Եթե վերջնական արդյունքում մեդալ ես նվաճում, ես գոհ եմ դրանից։ Հիշեցնենք, որ Հայաստանի մարմնամարզության հավաքական Անտալիա քաղաքում կայացած Եվրոպայի առաջնությունում նվաճել է 3 մեդալ։ Արթուր Դավթյանը դարձավ առանձին գործիքների հենած հատկի ոսկե և նշույք թափերի բրոնզե, իսկ Վահագն Դավթյանը արծաթե մեդալակիր։ Երիտասարդների աշխարհի առաջնությունում Համլետ Մանուկյանը դարձավ ազգային առաջնության կրկնակի ոսկե մեդալակիր, Մամիկոն Խաչատրյանն էլ փոխ չեմպիոն։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։